Բայց չգնահատես, ես քո արժեքները չգնահատես, չպահես։ Վերջի գայ ավտոյից ոչ մի ավտո չի անցնում։ Ավելի լավ է տենց, ոչ մեկը թող չմտնի առաջ։ Ոչ մի մեքենա իրանց բանի, մենակ մրցավարների մեքենաներ։ Ոչ մի մեքենա չի անցնում։ Գանձակի երկրորդ միջնակարգ դպրոց։ Էս կողքը, գալիս եք էս կողքը։ Երկու աղջիկ։ Երևի Արա, շուտ արա, հեսա հաջորդը շարժվում է։ Չէ, չի։ Երեխեք։ Շատ ջրեք, Երեխեք շատ ջրեք, մի քիչ թվերը կպրում։ Հազար ամբախի չկա։ Շատ ջրեք, շատ։ 28, 22։ Սիրելի աշակերտներ, այսօր անցկացվեց վարչապետի գավաթ հեծանվավազքի մարզային փուլը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ ակտիվ մասնակցության համար։ Շնորհակալություն հայտնենք մեր պարեկային ծառայությանը, շնորհակալություն հայտնենք շտապ օգնության գործընկերներին, մրցավարական կազմին, այս հիասքանչ օրը իրար հետ անցկացնելու գործում։ Մեծ սիրով ես ուզում եմ փոխանցել խոսքը, պարոն Ավետիսյան, դուք ներկայացրեք, մենք հաղթող ճանաչվածներին արդեն իսկ հանձնենք մեր մրցանակները, որից հետո ընդհանուր կլուսանկարվենք ու ստեղծում կասենք։ Խնդրեմ, պարոն Սիրելի մարզիկներ, սիրելի պատասխանատուներ, ես նույնպես շնորհավորում եմ մեր հաղթող հավաքական թիմերին եւ ուզում եմ ներկայացնեմ, որ արդեն գրանցվել են եւ հիմա արդեն կտրամադրվեն հավաստագրեր առաջի, երկրորդ, երրորդ տեղերը եւ գավաթները։ Երրորդ տեղը գրավել է Լուսանկունքի միջնակարգ դպրոցի հավաքական թիմը։ Ծափահարությունները ողջունում եմ։ Հավաստագիրը կհանձնի այսօր մեր մրցաշարի գլխավոր մրցավար Երիցյան Արմենը։ Ծափահարությունները ողջունում եմ։ Փոքր տարիքային խմբում երկրորդ տեղ գրավել է Գետիկի միջնակարգ դպրոցի հավաքական թիմը։ Ծափահարությունները ողջունում եմ եւ հրավիրենք դեպի հարթակ։ Հավաստագիրը եւ գավաթը կհանձնի պարոն Չարբադարյանը։ Ծափահարությունները ողջունում եմ։ Կանգնեք, պարոն Չարբադարյան։ Եւ փոքր տարիքային խմբում առաջի պատվավոր տեղը գրավեց եւ նաեւ ասենք, որ անցավ արդեն հանրապետական փուլ Սևանի Մեսրոպ Մաշտոցի անվան համար 1 հիմնական դպրոցի հավաքական թիմը։ Ծափահարությունները ողջունենք եւ հավաստագիրը եւ գավաթը կհանձնի պարոն Զազյանը։ Մեծերին չես բուժում։ Չես որ։ Կանգնեք, կանգնեք, կանգնեք։ Մրցավարը։ Ես հիմա լավ նկար էլ նում։ Երրորդ տեղ գրավել է Լուսակունքի միջնակարգ դպրոցի հավաքական թիմը։ Ծափ ողջունելով հրավիրենք։ Հավաստագիր և գավաթը կհանձնի պարոն Սաֆարյան։ Բերեք մոտիկացիա, արդեն մոտիկացիա։ Հեսա որ կհայտարարեն, սպասի։ Երկրորդ տարիքային խմբում երկրորդ պատվավոր տեղը գրավել է Ծովազարդի միջնակարգ դպրոցի հավաքական թիմը։ Ծափ ողջունելով հրավիրենք հարթակ, կհանձնի հավաստագիրը և գավաթը Անդրիկյան Հերմինեն։ Երկրորդ տարիքային խմբում առաջի պատվավոր և փայլուն տեղ գրավեց Լճաշենի Ատեր Գրիգորյանի անվան միջնակարգ հավաստագիրը և գավաթը պարոն Ղազարյան։ Կարապետյանին տեղ տվեք։ Ծափ ողջունելով ողջունել մեր Գնացեք նա։